Ղարաբաղյան իրադարձությունների ոչ ճիշտ մեկնաբանումը ռուսաստանյան լրատվամիջոցների կողմից, որոնց միջոցով էր շարժման սկզբում աշխարհը ստանում Հայաստանի մասին լուրերը, օրվա հրամայական դարձրեց անկախ լրատվամիջոցների ստեղծումը Հայաստանում։ Հենց այդ շրջանում 1991 թվականին Հայաստանի անկախացման ալիքին զուգընթաց ստեղծվեց Նոյան տապան լրատվական վերլուծական կենտրոնը։ Ստեղծման օրվանից Նոյան տապանը կապեր հաստատեց աշխարհի տարբեր լրատվամիջոցների հետ, նպատակ ունենալով հնարավորինս շատ երկրներում լրատվություն տարածել Հայաստանի մասին։ Դեռևս 95 թվականից Նոյան տապանի տեքստային և ֆոտոլրատվությունը, իսկ 98 թվականից նաև տեսալրատվությունը հասանելի էր ինտերնետից օգտվողների համար։ 99 թվականին Հայաստանում անցկացված վեբսայթերի առաջին SARD 99 մրցույթում Նոյան տապանը շահեց առաջին մրցանակը ամենահարուստ բովանդակությամբ ինտերնետ էջի համար։ 93 թվականին Նոյան տապանը հիմնադրեց առաջին անգլերեն շաբաթաթերթը The Նոյան Տապան Highlight, որի լիակատար անկախությունը ապահովում էր Նոյան տապանի հրատարակչությունը և տպարանը։ 99 թվականից լույս է տեսնում թերթի երիտասարդական հավելվածը Newspaper for Fun անգլերեն թերթը։ 94 թվականին ստեղծվեց Նոյան տապանի գովազդային գործակալությունը, որը ապահովեց ինչպես լրատվական գործակալության, այնպես էլ Նոյան տապան հեռուստաընկերության ֆինանսական անկախությունը։ Տեքստային և տեսալրատվության ասպարեզում մեծ փորձ ունեցող Նոյան տապանի աշխատակազմը դեռևս 97 թվականից մասնագիտորեն պատրաստ էր աշխատել նորությունների հեռուստատեսային ռեժիմով, սակայն և նախորդ և ներկայիս իշխանությունների օրոք Նոյան տապանին հեռուստահաճախություն այդպես էլ չտրվեց։ Դեռևս 97 թվականից և մինչև այսօր Նոյան տապանի հեռուստառեպորտաժները և լրատվական բնույթի հաղորդումները դիտում են մեր հայրենակիցները Սփյուռքում, սակայն հայրենիքում դրանք հեռարձակելու հնարավորություն Նոյան տապանը այդպես էլ չստացավ։ 2000 թվականից սկսեց գործել Նոյան տապան լրատվական կենտրոնի հիմնադրած հեռուստաընկերությունը, որը նախատեսված էր որպես նորությունների հեռուստատեսություն, սակայն կարճ ժամանակ անց այն զրկվեց հեռարձակվելու իրավունքից։ Մինչ այսօր Նոյան տապանին հավատարիմ մնացած հեռուստադիտողները չեն դադարում զանգահարել և հետաքրքրվել, արդյոք չեն վերականգնվելու Նոյան տապանի նորությունները և հաղորդումները, և մասնավորապես 5-րդ խոսափողը, որը հնարավորություն էր տալիս հայաստանի քաղաքացիներին յուրովի մասնակցել երկրում ընդունվող կարևորագույն որոշումներին, իրենց տեսակետները և մոտեցումները արտահայտել ուղիղի եթերում։ Անկախ այս հանգամանքից Նոյան տապանը շարունակում է իր առաքելությունը անկողմնակալ և համակողմանի տեղեկատվություն տարածելով հայաստանյան և տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ։